Բարի օր։ Այսօր հայ առաքելական եկեղեցու պահոց երկրորդ կիրակին է, որ կոչվում է արտաքսման կիրակի։ Եվ շատ մարդիկ արտաքսման կիրակին ընկալում են որպես դրախտից մարդու քշվելու, դրախտի ճանապարհը հավիտյանս կորցնելու մի հիշողություն եւ մի իրողություն։ Բայց մեզ քրիստոնյաներիս համար այս կիրակին ոչ թե միայն դրախտը կորցնելու ցավի մասին հիշողություն է, այլև երկնային արքայությունը եւ հավիտենական կյանքը գտնելու հույս եւ սպասում։ Այս ճանապարհի մեջ, երկնային արքայությունը գտնելու մեր փափագի մեջ մենք բոլորս ունենք երկու ընտրություն՝ կամ ապրել օրենքի ներքո եւ մեր կյանքը ընդամենը դարձնել պատվիրաններ անելու կամ չանելու մի անվերջանալի շղթա, կամ ապրել մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհի մեջ, որը մեզ դարձնում է ժառանգակիցը երկնային արքայության։ Եվ մեր Տերը այսօր մեզ ասում է, որ դրախտը սկսվում է այն պահից, երբ մենք կարողանում ենք ապրել Աստծո ներկայությամբ, իսկ Աստծո ներկայությամբ ապրելու համար մենք պիտի ավելին ունենանք, քան օրենքը։ Ուրեմն, սիրելի ունկնդիր, եթե մտածում ես, որ Աստծո հետ քո հարաբերությունները միայն ինչ-որ մի բան անելու կամ չանելու պարտավորության մեջ է, թող այդ մտքերը եւ ապրիր հանուն մեր Տեր Հիսուս Քրիստոսի սիրո։